Կարծում եմ, որ եկել է Խոստովանելու ժամանակը Նիկոլ Փաշինյանը Կարծում եմ, որ եկել է ժամանակը խոստովանելու, որ մենք միչև այս պահը չենք կարողացել մեր հայրենակիցներին համոզել կամ ապարտադրել, որ նրանք ողանան հակահամաճարակային ամենապրիմիտիվ, ամենաարցունավետ միջոցը խոսքը դիմակ կրելու մասին է։ Այս մասին ճեպազրույցի ժամանակ հայտարարեց Նիկոլ Փաշինյանը։ Պետք է արձանագրենք, որ Հայաստանի Հանրապետությունում իհեճուկս Պարետատան որոշումների կիրառող վարչական բարույթների, լայնացավալ կարգչության, կառավարության գործունեության թափանցիկության Հայաստանի Հանրապետությունում մարտիկ զան Դիմակներ։ Սա Հայաստանի Հանրապետությունում կորոնավիրուսի համաճարակի տարածման Type 1 պատճառն է։ Նման եզրակացություն անելու համար մենք ունենք միջազգային հետազոտություն, որը հրապարակել է Ֆորբս ամսագիրը ասած Նիկոլ Փաշինյանը։ Ամսագիրը գրել է, որ դիմակները վճռորոշ ազդեցություն ունեն եւ թույլ են տալիս էականորեն կրճատել դրա տարածումը։ Դիմակներն անհրաժեշտ են ոչ ոքի առողջ մարդկանց, քանի որ թույլ են տալիս չշնչել վարակվածների արտաշնչած մտնոլորտային մասնիկները, որոնք օդում կարող են մնալ տասնյակ գրոպեներ։ Верջին օրերի ընթացքում Սասնաձրերին Քոչարյանականներն ակտիվորեն գցում են սերշականների դերpanը, իսկ սերշականները Քոչարյանականների։ Այդտի՛նչ ճատահեց, որ Ռեգինա Պրազիան Ռեգինա դե Պարազյանը իր Facebook-յան էջում գրում է. հետաքրքիրն այնն է, որ վերջին օրերի ընթացքում սասնացռերին Քոչարյանականներն ակտիվորեն գցում են սերժականների գրպանը, իսկ սերժականները Քոչարյանականների։ Այդինչ ճատահես, որ նախկինում նման արթարացումներ չկային այդ երկու կողմերի միջև, իսկ հիմա Քոչարյանած ռռական հավաքներին ընդհարաջ նման կարոշչությամբ են։ Զբաղված իրականում չէի զարմանա, եթե ծռերին կամ ծռերի գլխավոր ծռերին ներդրած լինեին օրինակ ռուսները թույլ չտալու համար, որ ՀՀ-ում իրապես ազգայինական ուժեր Ես կարծում եմ, որ ով բոլորից barthր է բղավում, թե սրան կամ նրան կակեբենը նշանակել երկրի ղեկավար կամ վարչապետի տեքնացու, այ հենց ինքն էլ ակտիվորեն աշխատում է իր ասած կարույցի համար։ Բանտից Փաշինյանի ճնորի ազատված մեկը կա է, որ բղավում է, թե մը Փաշինյանն էլ մնացածն էլ բոլորն էլ կարույցի համար են աշխատում։ Սակայն հartzazrutyunից մեկի ժամանակ վրիպապ քույլ տվեց եւ իր այսքան տարվա բղավոցները ջուրը գցած, թե բայց եթե Փաշինյանից ազատվելու միակ ձևը Քոչարյանին ընտրելն է, ապ նեկապանումել դե ընդրյունությունների ընդհացքում ակտիվորեն Քոչարյանի համար աշխատացի կողքին է կանգնած։ Հա, իդեապեն Քոչարյանի մասին է խոսքը, Օվիդ Քարզարշավնենի ռուսական տասնյակ դրոշներ էր տանում։ Բարզեշի ամեն番 իրականում օտար երկրի դրոշ ծածանողների դարդը եւ ցավը այդքան այդ, այդ բաղձալի աթորին նստելը չէ կամ իբրև երկիր փրկելը, այլ երկիրը հանձնելն է օտարի կառավարմանը։ Այդերբ իրենք գողացավանքից ազատում են, իսկ օտարն իրենց հետո լավ աշխատանքի համար կվարչատրի։ Կարև տերը պահի եւ սադրանքներին բամբասանքներին չտրվի Փաշինյանին մեղադրում են ամեն ինչի համար, արած եւ չարածի համար, սակայն մොරանում են շեշտել, որ հանուն այս հայրենիքի եւ ժողովրդի իրենք չեն անարդարության զոհը դարձել եւ կնոջից եւ երեխաներից տարիներով հերող գտնվել։ Ձեզ ձեր վարչադրողները մեկ օր ուժվարչադրեն, ձեր ձևական պայքարը չեք սկսի, իսկ Նիկոլ Փաշինյանին նման մարդիկ եւ նրանց ընտանիքները անշահախնդիր պայքարել են հանուն ազատության եւ նաեւ հանուն ձեր նմանների ազատության, որ առ այսօր ապրում էկ որ կրամոլությամբ եւ հ Երևանի քաղաքապետի և ժողովրդից եկ խոսում քաջիտակցելով որ ձեր նման դերասանները իրենց աճանագին շոուներով անկայունություն մցրեցին երկրում ժողովրդին կարևորից շեղելու նպատակով։ Հայկ Մարությանը ինքնամեկուսացված է։ Երևան Նոեմբերի 5 Armenian Press-ը գրում է. Երևանի քաղաքապետ Հայկ Մարությանն ինքնամեկուսացված է։ Armenian Press-ի հաղորդման page-ում 2022 թվականի բյուջեի նախագծի քննարկման ժամանակ այդ մասին նշած Երևանի քաղաքապետի տեղակալ Սերգեյ Ներսիսյանը Երևանի քաղաքապետը նախաձեռում է անձամբ գալ և ներկայացնել բյուջեն հաշվի առնելով ներկայիս համավարակը։ Կորոնավիրուսը մտավ իրանց տունael, ներկայում իրքինը եւ երեխաները վարակվել են կորոնավիրուսով։ Ներկայում գտնվելով վտանգավոր գոտում, չի ցանկանում վտանգել մյուսների կյանքը։ Նա մեկուսացված է, ոչ ոքի հետ շփման մեջ չի գտնվում, ասաց փող քաղաքապետը։ Աջա տարածքային կառավարման տեղական ինքնակառավարման յուղատնտեսության եւ շրջակա միջավայրի պահպանության հարցերի եւ ֆինանսավարկային եւ բյուջետային հարցերի մշտական հանձնաժողովների համատեղ նիստում Հայկ Մարությանը պետք է ներկայացներ 2022 թվականի Հայաստանի Հանրապետության պետական բյուջեի քաղաքապետարանի ծախսերն ու եկամուտները։ Եթե էսպես շարունակվի, ես ինչ աշխատեմ իրենց հետ։ Էլ իմաստ չկա։ Տիգրան Արձականցյանը առաջադրված մեгаդրամքի մասին։ Առաջին լրատվականի ծառուչագիցն է Ալիանս կուսակցության գերագույն խորհրդի նախագահ Տիգրան Արզականցյանը։ Պարոն Արզականցյան զesz մեղադրանքի առաջադրվել առ ար այնվոր 2021 թվականի մայիսի 25-ին Երևան քաղաքի Դավթաշյան վարչական շրջանում գտնվող անձնագրային և վիզաների վարչությունek ներկայացրել Ես փաստաթուղթ հանդիսացող տեղեկանք, որ Մոսկվայի Տեղեկատվաเทคโนโลยีական Համալսարան Մոսկվայի Ճարտարապետաշինարարական ինստիտուտում սովորել եք 2402 2018-ից 1406 2019 թվականներն ընկած ժամանակահատվածում, ի՞նչ կարող եք ասել առաջադրված մեгаդրանքի վերաբերյալ։ Ես տեղյակ չեմ եղել առաջադրված մեгаդրանքից գնացի նոր իմացա ընդրությունների մեխանիզմի անցալ այն ժամանակ պատճառնել այներ, որ ինձ հանեն մասնակցության ընդրություններին հիմա էլ ընթացք են տվել, փաստաբանները զբաղվում են տեսնեք ցույցք դան ինչն է կեղծ ինչն է իսկական հիմա գնահատականըս այն է որ բանուգործ չունես ասես բաներով են զբաղվում թող փաստաբանները զբաղվեն ինչ ասեմ Անհիմն եք համարում մեгаդրանքը։ Հիմա թող քնննեն տեսնեն ինչ է, ինչ չէ, թող քնննեն տեսնեն, ում մեգավորությունն է, որ այդպես է եղել։ Գեղձիկ չկա, օրինական սովորել եմ։ Իրավաբանին վարցալենք, նա էլ է գնացել, գնացել ինստիտուտից վերցրել, ողարկել է։ Ինչտեղ է կանքն օրինական տվել են բացի այդ ընդրություններն էլ վերջացել են, ինչ են ուզում սրանով ասել, չեմ հասկանում։ Այսինքն առաջադրված մեгаդրանքը չի կնթոնում, ըմբում եկ որ ոստիկանություն ներկայացած փաստաթղթերում գեղձիկ անօրինականություն չկա։ Եթե կեղծիկ եւ ապօրինություն կար ոստիկանությունը ո՞նց է տեղեկանգ տված որ գնամ մասնակցեմ ընտրություններին գույցե գործարքի միջոցով չէ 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 նման բան չի եղել իրավաբաններն են զբաղվել ես որտեսալ եմ այդ թուղթը այդ թուղթը իրավաբան է գնացել վերցրել ուղարկել է ընտեղից եկել հասել է ապասպորտ սեղան ես էլ գնացել եմ տեղեկանքան օրինական ստացել եմ Հիմա ընդաձ կեն տալիս այդ գործին, չի գիտեմ ինչ են ուզում դրանով ապացուցալ։ Իշխանության հետ հարաբերություններն ինչպե՞ս են։ Իշխանության հետ հարաբերությունները գործնականեն մենք ընդդիմություն ենք, իրենք իշխանություն են, մենք աշխատում ենք արտախորհրդարանական հանձնաժողովում <strong>պրոդուկտիվ,</strong> որ ասեմ աշխատանքը պրոդուկտիվնի չի գնում, սուտ է, ես ճիշտն ասած, անգամ չի պատկերացնում, որ sɛց արդյունավետ աշխատանք կլինի, որով հետևի իսկապես լերիվճիճ ձևով բոլոր հարցերը վարչապետը մេះ հետ կննարկում Արաչա դրվել է եթե այդպես շարունակեն ես ինչ աշխատեմ իրենց հետ։ Էլ իմաց աշ չկա աշխատելու իրենց հետ։ Հիասթափված եք։ Գիտեք, եթե ես ամեն ինչն ուշադրություն դարձնեմ, չեմ կարող աշխատել։ Հնարավոր է մեկնեմ Մոսկվա։ Ոճ ես իմ Հերենիքիստեղ չեմ գնա, ես ո՞ր Ռուսաստանըl գնում եմ, գործով գնում եմ, վերադառնում եմ ընդուննեց հետ հետո։ Մի օր ոչ, ոչ միտեղ չենք գնացել։ Արտաքնորհթարանական ուժերի հետ վարչապետի այս անկանվահանդիպումը ինչպես է գնահատում, արդյունավետեր քննարկումներն արդյունավետ են ընդառնում։ Ճիշտն ասած, ես դաժը ասում եմ, որ չի պատկերացնում, որ կարող ենք նման անմիջական շփում ունենալ քննարկել տարբեր հարցեր։ Փայլակ Ռուսյանը Ֆեյսբուքյան էջում գրում է. «Թքած ունամ եվրոպական դեմոկրատիայի, Թուրքիայի դաշնակից ՆԱՏՕ-ի ԱՄՆ-ի կցորդ մագի ու իրենց խաղաղապահ ուժերի վրա»։ Իսկ ավելի շատ Եվրոպայի մարդու իրավունքների պաշտպանության կառույցի վրա, որը մինչ օրս որ չեն կարողանում կամ ավելի շուտ չեն ցանկանում ճնշել Միկոսոտ երկրի, որբեսի նամես 7 վերադարձնի մեր գերիներին, բոլորը խոսում են երկրների տարածքային ամբողջականությունից, բայց միշտ մոռանում, որ Հայաստանի տարածքների ավելի քան 80%-ը դարեր շարունակ բռնազավթված է քոչվոր թուրքսալջուկների կողմից, նույնիսկ մոռանում են ազգերի ինքնորոշման իրավունքի մասին։ Ու քանի դեռ Թուրքիան չի մեկուսացվել եւ պատժվել նրանք բոլորն են նույն ոչ ժագորցներն են դեմ մարդկային քաղաքակրթությանը ավելին ասեմ բազմիցս են առիթներ եղել ազատագրելու մեր nahrineri հայդենիկը սակայն նրանք իրենց շահերի համար միշտ ճնշել են Ռուսաստանին որ հայկական հարցում նա վարվի ի նպաստ իրենց Դա այհանդ պատճառը, որ մենք չենք կարողացել պահպանել արիան բազատագրված մեր նախնիների հայրենիքը, որ նույնն է մեր հայրենիքը։ Համոզված եմ, հերոջ է այն լուսավոր օրը, երբ նորից ռուսների հետ միասին ազատագրենք ոչ միայն Արցախը, այլ մեր նախնիների հայրենիքը, Հայաստանի ամենամոտ բարեկամն ու դաշնակիցը միշտ Ռուսաստանն է եղել ու կա։ Սիրելի հայրենակիցներ, այսօր Ռուսաստանաբնակ Ղարաբաղյան կլանի դիասպորան, իրենց ռուսական եւ հայկական ներդավամիջոցներով սադրում են կեղծ լուրերան տարածում, թե իբր Մոսկվան ճնշումները գործադրում վարչապետի վրա, վստահ ասում եմ նման բան գոյություն չունի, ավելին զառանցում են, որ անդիմությանը Մոսկվան է պահում, նման բան առավել եւս գոյություն չունի։ Այդ մասին Մորացեկ եւ հայցի եղեկ թալանչի ցեղատեսակը երբեք իշխանության չի գալու։ Այդ ամենը նրանց կողմից զառանցանք եւ բլեֆ։ Գրեմելը հայ ժողովրդի եւ վարչապետի կողքին է յեգե կարողջ եւ միասնական մենք ժողովրդն ատերը մեր երկրի